Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունը այսօր մամուլի հաղորդագրություն է տարածել, որով լրատվամիջոցներին կոչ է անում անվերապահորեն պահպանել սահմանված կանոնները յեթերում, այնն է աշխատանքային պարտականությունները կատարելիս դիմակ կրել։ Հաղորդագրության մեջ հղում է արվում Հայաստանի Հանրապետության պարետի համար 110-ն որոշման հավելված 16.2-րդ վ라 Եվ նշվում է, որ իևս մեկ անգամ ցանկանում են բոլորի ուշադրությունը հրավիրել այն բանի վրա, որ հաշվի առնելով կորոնավիճակը, կանոնների խախտումը կարらっしゃսնի Հայաստանի հանրապետության օրենսդրությամբ սահմանված պատասխանատվություն։ Տարածված հաղորդագրության մեջ նշվում է, եթերում բառը միջդերուսուն ասիրելով Պարետի վերոնշյալ որոշումը տեսնում ենք, որ այնտեղ եթերի մասին ոչինչ ասված չէ, այլ ընդհանան նշված է աշխատանքային պարտականությունները կատարելիս աշխատակիցները գրում են դիմակներ։ Հիմք ընդունելով սույն որոշման հավելված համար 18-ը։ Իսկ հավելված համար 18-ը պատմում է թե ինչ է կորոնավիրուսը, որոնք են ախտանիշները, ինչպե՞ս է այն տարածվում եւ այլն։ Ու ոչ մի խոսքի եթերում աշխատողին որևէ բան ապարտadrելու մասին։ Պարետի այս որոշումը իդեփ հրապարակվել է հունիսի 3-ին, որից 1 շփաթանց հերուստատեսյան ու ռադիոյի ազգային հազայողովի նախագահ Տիգրան Հակոբյանը Լրատվամիջոցներից մեկի հարցինի պատասխան ասել էր, որ Վերգետնիա որևէ լրատվամիջոցի չի ներկայացվել դիմակ կրելու որևէ պահանջ։ Հեռուստаնկերությունները ընդհան մնա турք տալով հրա, այսպես կոչված խնդրագրին սկսել են դիմակով եթեր դուրս գալ, որի պարտադիր լինելու նորմատիվային հիմքը ըստեության բացակայում է։ Ստացվում է հեռուստаնկերություններն ու մի շարք օնլայն հարթակներ արձագանքել էին Վարչապետ Նիկոլ Փաշինյանի սկսած գրիր դիմակ, ֆրկիր կյանքեր фլեշմոբին։ Հերոստանկերությունների աղավարներում Պարտադիր Դիմակով նկարահանոմ անելու Պարեթի համապատասխան որոշում չկա, որքանով ես գիտեմ։ Դա ողնված է Հերոստանկերությունների վրա իրենք են որոշում։ Աղավարում Դիմակով նկարահանոմ անել, թե ոչ, իսկ հստակ Պարեթի որոշում այդ մասով չկա։ Վարչապետի աշխատակազմի հաղորդագրությունը Պարեթի որոշում չէ, այսինքն Պարտադիր կատարման ենթակա չէ, հատկապես Արցած լրատվամիջոցների համար որոնց աշխատանքը չի կանոնակարգվում հերոստատեսիային վրադիոյ ազգային հազնա ժողովի կողմից